Ողջույն բոլորին։ Ինչն է մեր տանը ամենահաճախ ուտվում, դա թաթար բորանին է։ Ու ես ձեզ հիմա մի շատ կարևոր բան պետք է ասեմ։ Թաթար բորանի խմորը ժամանակին ես Թաթար բորանի խմորը ժամանակին ես ձերքով էի հունցում, բայց քանի որ ես ունեմ մուժ զոլըտը, զոլըցը ջան, ինքը ինձ համար առավ տեստամես, չէ՞ կյանք տենցա, չէ՞ անունը, տեստամես, հա, թե խլեբամես, խմորհունց, հացթուխ, հիմա ես ձեզ ցույց կտամ իմ հացթուխը, ինքը բացի հաց թխելուց նաև ունի խմորը հունցելու ֆունկցիա, ֆունկցիան այլին չգիտեմ, հա, ֆունկցիա, հիմա ձեզ իրան ցույց տամ, հա, իմ հացթուխը, ես էլ թաթարը, ձեզ հետաքրքրում է հացթուխի մասին ինֆորմացիա, գրեք, ես առանձին վիդեո կանեմ դրա մասին, կնկարեմ հացթուխը, շատ օգտակար է, շատ պետական բան է խոհանոցում, եթե հատկապես հաճախ եք պատրաստում խմորներ, ամեն ինչ թխում ենք, բուլկաներ, բուլկայի խմորը անում, դրոժո խմորներ անում, ամեն ինչ, թերևս այսքանը, իսկ ես գնամ մերոնց կերակրեմ, հա, չէ, աշված որ շատ համով հաց աթխում, շատ համով, բայց վաղուց չեն կարել, բայց շատ համով հաց աթխում, մի կիլանոց, ցենց մեծ, բայց վաղուց չեն կարել, լավ, գնացի, վսյո, պակա,